Աստված օրհնի ձեզ շատ-շատ, այսօրվա իմ թեման այսպես եմ վերնագրել, եղիր հավատարիմ ուրիշինի մեջ։ Գիտեք, մենք հավատարիմ ենք մերինի մեջ շատ անգամ, մենք գիտենք ինչպես հոգ տանենք մերի համար, այն ինչը որ մերն է, բայց Աստծո խոսքը մի բան ասում, հավատարիմ եղիր ուրիշինի մեջ, որովհետև ասում է, եթե հավատարիմ չլինես ուրիշինի մեջ, քոնը քեզ ով կտա։ Քոնը քեզ ով կտա։ Եվ գիտես, իրականում Աստված ամեն մեկիս այս կյանքում սիրելներս ինչ որ բան է վստահել։ Ընտանիք է վստահել, երեխաներ է վստահել, կին կամ ամուսին է վստահել։ Աստված այս կյանքում մեզ ինչ որ նյութական արժեքներ է վստահել։ Մեզ ժամանակ է տրված այս երկրի վրա, որ մենք պետք է ապրենք այս կյանքը։ Ամեն մեկիս ինչ որ պարգևներ է տրված, ինչ որ տաղանդներ է տրված։ Գիտես, իրականում եթե մենք սենց մենակ նյութականով չչափենք, մենք կտեսնենք, որ մենք շատ հարուստ մարդ ենք։ Աստված մեզ այնքան պարգևներ է տվել, ժողովուրդ ջան։ Աստված, գիտես, մենակ այն փաստը, որ դու ապրում ես, որ դու քո ոտքով եկել այսօր հասել ես այստեղ, որ դու կարող ես տեսնել, կարող ես լսել, կարող ես խոսալ, արտահայտել քո էմոցիաները, դու ձեռքեր այսօր ունես, որոնցով կարող ես աշխատել, դու ոտքեր ունես, որոնցով կարող ես քայլել։ Սիրելիս, դա արդեն մեծ պարգև է։ Դա արդեն մեծ պարգև է։ Մեկի մասին ես վերջերս պատմեցին, ինչ որ ինսուլտ էր տարել, կարծեմ մեկի ամուսինը, ասեց ընդհանրապես ոչ խոսում է, ոչ շարժվում է, ոչ արձագանքում է։ Պատկերացնում եք, մարդը պառկած ու ոչ մի գործողություն չի կարող անի։ Կարծես կենդանի է ու կենդանի չի։ Կարծես դեռ չի մահացել, բայց ընտանիքի անդամները տանջվում են մենակ այն մտքից, որ ինքը ոչ մի չի կարող արձագանք տալ։ Դրա համար գիտես, այն ինչ որ Աստված քեզ տվել է, ուրախացի դրա համար։ Շնորհակալ եղի դրա համար, սիրելիս։ Եթե կին ունես, թեկուզ ինչքան էլ տանը հարցեր եք ունենում, մեկը ուրախացի, փառք տուր Աստծուն քո կնոջ համար։ Գիտես, երբ որ մենք սկսում ենք Աստծուց գոհանալ նրա համար ինչ որ մենք ունենք, մենք դա սկսում ենք գնահատել։ Բայց երբ որ մենք դժգոհում ենք, սիրելներս, մենք դադարում ենք գնահատելուց այն ինչ որ մենք ունենք։ Մենք բողոքողներ ենք դառնում, փնփնթացողներ ենք դառնում։ Մենք չենք կարա տեսնենք այն ամեն ինչ որ մեր շուրջը կա, չենք անգամ այն սովորական օրը, սիրելիս, որ աչքերդ բացում ես, թեկուզ թող քո տանը չգիտեմ են, ինչ որ հարուստ կերակուրներ չկա, մի կտոր հաց էլ ունես տանդ, արթնանում ես, երեխեքդ առողջ են, կողքիդ հետ են, գիտես, փառք տուր Աստծուն դրա համար, դա արդեն պարգև է, սիրելիս, կյանքը արդեն պարգև է։ Ես գիտեք, ել չեմ ասում, որ Աստված մեզ շատ հոգևոր օրհնություններով է օրհնել։ Աստծո խոսքը ասում է, մենք երկնային շատ օրհնություններ ու խոստմունքներ ունենք։ Մենք դեռ շատ բաներ կա, որ Աստված դեռ պետք է իրականացնի իմ ու քո կյանքում։ Ավելին ասեմ, Աստված մեզ հավիտենական կյանք է տվել։ Աստված մեզ ամենամեծ պարգևն է տվել։ Եթե ոչ մի բան էլ այս պահից սկսած անգամ այս երկրի վրա չունենայինք, բայց արդեն ունենք հավիտենական կյանք, ես ձեզ վստահեցնում եմ, դա արդեն ամենագերագույն պարգևն է, որ Աստված ինձ ու քեզ տվել է այս կյանքում։ Որովհետև շատ մարդիկ կարան այսօր ապրեն լիության մեջ, ապրեն ճոխության մեջ, ունենան լավ տներ, լավ մեքենաներ, բայց վերջում դժոխք գնան։ Եվ այսպիսով Աստված մեզ շատ պարգևներ է տվել, ինչի համար որ մենք պետք է շնորհակալ լինենք, սիրելիներս։ Աստված մեզ շատ տաղանդներ է տվել, լավ բաներ է մեզ տվել այս կյանքում, բայց մի կարևոր բան կա։ Գիտեք, քանի որ մարդը վնասված է, այսպես ասեմ, մեղքով, մարդու էությունը վնասված է մեղքով։ Եվ ցավոք սրտի, սիրելիներս, երբ որ մեղքը եկավ աշխարհ, մարդը դարձավ եսակենտրոն, դարձավ էգոիստ։ Թե դրանից առաջ մեկը ապրում էր մյուսի համար, ապրում էր Աստծո համար։ Հենց մեղքը եկավ, ինչ տեղի ունեցավ, մեկը դուրս եկավ մյուսի դեմ։ Մարդը սկսեց ապրել իր համար, մարդը սկսեց կենտրոնանալ իր վրա, իր կարիքների վրա, ինձ լավ լինի։ Գիտեք, անգամ Ադամը չփորձելով փոխանակ պաշտպաներ իր կնոջը, ինչ ասեց, այն Եվան արեց դա։ Գիտես, պաշտպանելու փոխարեն դուրս եկավ իր կնոջ դեմ։ Եվա ինչ ես արել։ Դե Եվան էլ չի կարա ամուսնու դեմ դուրս գա, ամենաշատը օծի դեմ կարար դուրս գար։ Ասեց, դա օծն է մեղավոր, օծը տվեց։ Բայց մենք տեսնում ենք հետո ինչպես է եղբայրը եղբորը սպանում։ Գիտեք, եսակենտրոնություն, երբ որ մարդը իր վրա է կենտրոնացած, ինձ լավ լինի, իմ մասին խոսեն, իմ վրա ուշադրություն դարձնեն, այս ամեն ինչը թող ինձ եղնի։ Այն շատերը, գիտեք, անգամ ասում են, այ այն ինչը որ ուրիշին է, թող էդ էլ ինձ եղնի։ Այն ինչ որ ես ունեմ լավ է, բայց թող այն ուրիշին էլ ինձ եղնի։
Դրա համար խոսքը ասում է քո դրածու ոչ մի բանին մի ցանկացի։ Քո դրածու ոչ մի բանին մի ցանկացի։ Մարդը եսա կենտրոնը, ինձ լավ լինի, իմ հաճույքների համար, իմ կոմֆորտի համար։ Գիտենք, մենք շատ անգամ բարի գործեր չենք անում նրա համար, որ մենք մեր կոմֆորտն ենք փնտրում։ Գիտենք, որ կարանք դա անենք, բայց չենք անում, դե այսօր հոգնած եմ, կարամ ես ինձ թույլ տամ, մնամ տանը հանգստանամ։ Բայց կա ինչ-որ մեկը, որ քեզանից ավելի վատ վիճակում է գտնվում։ Գիտեք, եւ ես Աստվածաշնչում մի բան եմ տեսնում, որ Աստված մեզանից հարցնելու է։ Ամեն բան, ինչ որ Աստված այսօր ինձ ու քեզ տվել է։ Գիտես, այն կյանքը, որ Աստված քեզ տվել է, ո՞նց ես վարվում այդ կյանքի հետ։ Մարդիկ կան, գիտեք, իրանց թվում է, թե իրանք չեն մեռնելու։ Մարդիկ անենց են ապրում, որ կարծես իրանք երբեք Աստծո առաջ չեն կանգնելու։ Այն կյանքը, որ Աստված քեզ այսօր տվել է, ո՞նց ես վարվում այդ կյանքի հետ։ Այն ընտանիքը, որ Աստված քեզ վստահել է, սիրելիս, ինչպես ես դու վարվում քո ընտանիքի հետ, քո կնոջ հետ, քո ամուսնու հետ, քո ծնողների հետ, քո երեխաների հետ։ Չէ՞ որ քո ընտանիքի ամեն մի անդամը դա պարգև է, որ Աստված դրել է քո կողքին։ Ինչպես ես դու վարվում նրանց հետ։ Գիտես, այն ժամանակը, որ Աստված այսօր քեզ տվել է, ինչպես ես վարվում այդ ժամանակի հետ։ Վատնում ես այդ ժամանակը, ինչ որ սխալ բաների վրա, սխալ տեղեր գնալով, սխալ բաների վրա, սխալ ցանկությունների վրա ծախսելով այդ ժամանակը, թե այդ ժամանակը օգտագործում ես այսօր շահավետ, ինչ որ օգուտ բերելու, ինչ որ քո կյանքում ներդրում անելու համար, քո ընտանիքում ներդրում անելու համար։ Գիտեք, ես երբեք չեմ հասկացել այն տղաներին, իհարկե մինչև Աստծուն գալը, երբ որ էլ ավելի երիտասարդ էի, ես էլ նման հիմարություններ արել եմ ու վատնել եմ կյանքս ուղղակի։ Վատնել եմ այն ժամանակը, որ Աստված ինձ տվել էր, ու այստեղ էլ կան այսօր երիտասարդներ, պատանիներ, իմ խորհուրդը, իմ հորդորանքը ձեզ սիրելիներս, մի վատնեք այն ժամանակը, որ Աստված ձեզ տվել է։ Եվ գիտես, ժողովող գրքի մեջ գրված ասում է, հիշիր քո ստեղծողին, քո երիտասարդության տարիներին։ Հիշիր նրան, քանի դեռ երիտասարդ ես, ասում է, քանի դեռ չեն եկել թշվառության օրերը, որ ասես ես նրանց չեմ հավանում։ Գիտես, քանի դեռ դու ժամանակ ունես, քանի դեռ ուժ ունես, քանի դեռ միտքդ ավելի պայծառ է, գիտես, ճիշտ օգտագործիր ժամանակը, ճիշտ ներդրումներ արա քո կյանքում, որպեսզի վաղը լավ ապագա ունենաս, որպեսզի վաղը ավելի շատ լավ պտուղներ ունենաս։ Եվ այսպիսով, սիրելիներս, ուզում եմ միտեղ կարդանք միասին Եղիր հավատարիմ ուրիշինի մեջ, Ղուկաս ավետարան 16-րդ գլուխ, եւ կուզենամ հենց առաջի խոսքից կարդալ ձեզ համար։ Եվ իր աշակերտներին էլ ասեց. մի հարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, եւ նրանից գանգատ եղավ նրան, իբր թե նա վատնում է նրա ստացվածքը։ Սիրելիներս, ամեն անգամ, երբ որ Հիսուսը խոսում է ինչ-որ առակի մասին, եթե դուք ուշադիր եք եղել, նա միշտ համեմատում է մեր մարդու ու մեր երկնային հոր փոխհարաբերությունների հետ, մարդկային հարաբերությունների օրինակի վրա Հիսուսը միշտ փորձում էր ցույց տա մեր ու մեր երկնային հոր փոխհարաբերությունները։ Առակների միջոցով Հիսուսը միշտ փորձում էր ցույց տա Աստծո արքայության գաղտնիքները, Աստծո արքայության, պրինցիպները, այսպես ասած։ Եվ այստեղ ինքը, երբ որ ասում է, աշակերտներին կանչեց մի հարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ եւ նրանից գանգատ եղավ նրան, իբր թե նա վատնում է նրա ստացվածքը։ Աստվածաշունչը ասում է, որ մենք Աստծո տնտեսներն ենք։ Երբ որ մենք դարձանք Աստծուն, սիրելիներս, մենք դարձանք Տիրոջ տնտեսները։ Այսինքն Աստված մեզ ինչ-որ բաներ է վստահել, ինչը որ մենք ճիշտ ձևի պետք է տնտեսենք։ Եվ այստեղ գանգատ է լինում այդ տնտեսի վրա, եւ նրան կանչեց Տերը եւ ասեց. «Սա ինչ է, որ ես լսում եմ քեզանից, տուր քո տնտեսության համարը, որովհետեւ այլևս կարող չես տնտես լինել»։ Տնտեսն էլ իր մտքում ասեց. «Ինչ անեմ, որ իմ Տերը տնտեսությունը ինձանից առնում է, հերքել չեմ կարող, մուրանալու ամաչում եմ, գիտեմ ինչ կանեմ, որ երբ որ տնտեսությունից դուրս գամ, ինձ ընդունեն իրանց տները»։ Եվ իր Տիրոջ պարտականերին մի իրան մոտ կանչեց եւ ասեց առաջինին. «Ինչքան ես պարտական իմ Տիրոջը»։ Նա էլ ասեց. 100 մարդ ձետ։ Եվ նրան ասեց. «Առ գիրդ եւ նստիր շուտով գրիր 50»։ Հետո մյուսին ասեց. «Դու ինչքան ես պարտական»։ Նա էլ ասեց 100 քորձորեն։ Եվ նրան ասեց. «Առ գիրդ եւ գրիր 80»։ Եվ Տերը գովեց անիրավ տնտեսին, որ իմաստությունով գործեց, որովհետև այս աշխարհի որդիքը լույսի որդիներից իմաստուն են
իրանց ցեղի մեջ։ Եվ ես ասում եմ ձեզ, անիրավ մամոնայից բարեկամներ արեք ձեզ համար, որ երբ որ պակասեք, հավիտենական բնակարանների մեջ ընդունեն ձեզ։ Կխնդրեմ ստեղ մի պահ կանգ առնենք, գիտեք շատ հետաքրքիր է, ասում է աշխարհի որդիները շատ անգամ լույսի որդիներից ավելի իմաստուն են։ Ցավոք սրտի։ Մենք սովորելու բան ունենք այսօր, սիրելիներս։ Ինչու՞մն էր բանը։ Երբ որ կարդում ենք այս պատմությունը, ես առաջ չէի հասկանում, ինչա, կանչեց, մարդկանց փողերը կրճատեց, Տերն էլ կանչեց գոված այդ տնտեսին։ Հա, առաջի հայացքից որ նայում ես, բայց դու ընդամենը տնտեսում ես էդի։ Ինչ իրավունքների վրա կրճատեցիր մարդկանց գումարները, հա, որ այդ մարդուն պարտքեին, քո տիրոջը։ Հələ մի հատ էլ տնտեսը կանչեց ու գովեց այդ մարդուն։ Ինչու՞մն էր բանը։ Եվ գիտեք իրականում, որ ուշադիր ուսումնասիրենք պատմությունը, եւ տեսնենք ինչի մասին էր խոսում Հիսուսը, հետեւյալումն էր ուրեմն իրավիճակը։ Այդ մարդը տնտես լինելով հանդերձ, քանի որ Տերը ինքը տեղյակ չէր, իրան էր վստահված, հա, տնօրինել են ամեն ունեցվածքը, միգուցե ինչ որ գործեր, ինչ որ բիզնես, ինչ էր անում տնտեսը։ Ինքը 80-ի փոխարեն 100 էր վերցնում մարդկանցից։ Ասենք խոսքի օրինակ մարդկանց ցորեն էին տալիս, մարդը պետքա ցորեն ցաներ, ու այդ ցորենի, հա, ինչ որ եկամուտի մի մասը պետքա տար նրան, ով որ իրան ցորենա տրամադրել։ Ինքը 80-ի փոխարեն 100 էր վերցնում։ Այսինքն մեջը 20 աշխատում էր։ Մեկից պիտի 50 վերցներ, 100 էր վերցնում։ 50-ը վերցնում էր իր տիրոջ համար, այն 50-ը ինքը աշխատում էր, իր գրպան էր դնում։ Գործի մեջ գործ էր դրել մարդ իրան, հա, մենք ասում ենք, խանութի մեջ խանութ էր դրել, տենց արտահայտություն կա։ Եվ ինչ եղավ։ Տիրոջը հասավ լուր, որ խարդախություն է անում քո տնտեսը, սենց բաներ է անում, կանչեց, ասեց հաշվետվություն պատրաստի, դու էլ չես կարող աշխատել։ Այս մարդը նստավ գցեց բռնեց, ասեց լսի, հերկել չեմ կարող, հա, բարձր պաշտոնի էր, ոչ մի բան իր ձեռով երևի չէր արել, մտածեց սովամահ կլինեմ։ Մուրալ ամաչում եմ, ինչ անեմ։ Ասեց սպասի, կանչեմ այս մարդկանց, հա, ինչ արեց ինքը, փոխեց իրավիճակը։ Փոխեց իրավիճակը։ Այն ում որ պետքա 50 եղներ, կանչեց, ասեց ինչքան ես պարտք, այսքան գրի այսքան։ Այսքան ես պարտ, գրի այսքան։ Ու ասում է Տերը գովեց այդ տնտեսին, որ ինքը իմաստությամբ վարվեց։ Ինչ արեց այդ մարդը իրականում, ինչի համար Տերը գովեց իրան։ Գիտես դրանից առաջ այդ մարդը էգոիստաբար օգտագործում էր իր դիրքը, պաշտոնը, այն ինչ որ Աստված իրան վստահել էր, հա, կամ Տերը իրան վստահել էր։ Օգտագործում էր իր իշխանությունը, որպեսզի հարստանա ուրիշների հաշվին։ Ուրիշներին էր կողոպտում, որպեսզի իրան լավ լինի։ Ինչի համար Տերը գովեց տնտեսին, որովհետև ինքը սկսեց մտածել ուրիշների մասին։ Կանչեց, ասեց, այսքան ես պարտք, բան չկա, այ ջնջենք, այսքան գրենք, այսքան կլինի, այսքան ես պարտք, սրանից հետո այսքան կլինես։ Ինքը սկսեց ուրիշների մասին մտածել։ Ու մի կարևոր, սիրելիներս, դաս քաղեց, մի կարևոր բան հասկացավ։ Ինչումն էր իմաստությունը, որ երբ որ մեկին դու լավ ես անում, վաղը ինքն էլ կարա քեզ լավ անի։ Ինքը ասեց, որ վաղը հանկարծ մնամ առանց գործի, այս մարդիկ իմ նկատմամբ ճիշտ կվարվեն, ինձ կօգնեն, ինձ հաց կտան։ Բայց ցավոք սրտի շատ անգամ ժողովուրդ ջան, մենք մեր էգոիստության պատճառով ամեն ինչ իմ համար, ես, ամեն ինչը մեր շուրջն է պատտվում։ Մենք զրկում ենք մեզ այն օրհնություններից, որ Աստված ունի պատրաստված յուրաքանչյուրիս համար։ Եվ ուզում եմ շարունակել այդ խոսքը։ Քիչ բանի մեջ հավատարիմը, շատ բանի մեջ էլ հավատարիմ է, եւ քիչ բանի մեջ անիրավը, շատ բանի մեջ էլ անիրավ է։ Գիտեք, մարդիկ կան, ասում են, այ էսի որ եղնի, էնի որ եղնի, այ որ գործերս լավ եղնի, այս հարցը լուծվի, այն հարցը լուծվի, այս ինչ բանը կանը։ Սուտա։ Սուտա, ժողովուրդ ջան։ Եթե քչի մեջ դու այդ բանը չես կարա անես, շատը որ եղավ, հաստատ չես անի։ Այսօր գործ ունեմ, հեսա գործերս լավանա, եկեղեցի կգամ, սուտա։ Եթե այսօր գործերդ վատա եկեղեցի չես գալիս, վաղը որ գործերդ լավացավ, քեզ էլ ինչի եկեղեցի բերել կեղնի։ Գիտես, ես տեսել եմ իմ կյանքի ընթացքում այդ բանը, իմ հոգևոր կյանքի ընթացքում։ Ինչքան մարդիկ են ասել, հեսա Հովիվ ջան, հեսա Դերեն ջան, այս հարցն էլ կլուծեմ, այս խնդիրն էլ փակվի, այս խնդիրը կա,
հեսա այս հարցը կլուծեմ, կգամ եկեղեցի։ Ինչ եք կարծում, հարցը լուծվել է, մարդը եկել է եկեղեցի, չի եկել եկեղեցի։ Հարցը լուծվել է, հարցնում եմ, դե ախպեր արդեն всё, տրամադրությունը լավ է, արդեն ինքը գործերով է, արդեն ինքը ժամանակ չունի, դե գործերը լավ է, գիտես ժամանակ չկա, ասում է գործերը շատ է։ Այն վաղտ ասում էր գործերս դզվի կգամ, հիմա էլ գործերը շատ է, ժամանակ չունի որ գա։ Գիտես քչի մեջ անհավատարիմը, շատի մեջ էլ է անհավատարիմ։ Սիրելիներս ու նայեք մեր կյանքի ցանկացած բնագավառում, թեկուզ ֆինանսները վերցնենք։ Ֆինանսների մեջ մարդիկ ասում են, այ էսի եղնի, սենց մի հատ բան կանեմ եկեղեցու համար։ Գիտես այն քիչը, որ Աստված քեզ տվել է այսօր, այդ քչի մեջ հավատարիմ եղի։ Աստծուն դրանից ավելին պետք չի։ Այդ քչի մեջ հավատարիմ եղի, Աստված ասում է շատը ես կտամ քեզ։ Քչի մեջ դու հավատարիմ եղի, սիրելիս։ Ամեն։ Եվ ուզում եմ շարունակել։ Կամ գիտեք, այսօր սենց մի հատ բան եմ նկատել, որ տարբեր մարդիկ ունեն Աստծուց, գիտեք, ինչ որ տաղանդներ, Աստված պարգևներ է տվել մարդկանց։ Ես հավատում եմ, ժողովուրդ ջան, որ քանի որ Աստված է մեզ տվել այդ պարգևները, առաջի հերթին ամեն մի պարգև, ամեն մի տաղանդ, ամեն բան մեր կյանքում պետք է իրան փառավորի։ Ամեն բան։ Եթե Աստված քեզ լավ ձայն է տվել, գիտես առաջի հերթին քո ձայնը պետք է Տիրոջը փառավորի։ Եթե Աստված քեզ մեկ ուրիշ տաղանդ է տվել, սիրելիս, իմաստություն է քեզ տվել, ինչ որ բան կարող ստացվում է լավ կազմակերպես, ստացվում է, չգիտեմ, լավ նվագես, կամ մեկ ինչ որ ուրիշ աշխատանք անես, առաջի հերթին քո գործը պետք է փառավորի Քրիստոսի։ Բայց ինչքան մարդիկ կան այսօր, ինչքան հայտնի երգիչներ կան, որ գիտեք բարձրացել են եկեղեցու մեջ, աշխարհահռչակ են դարձել, աշխարհային անուն են ձեռք բերել, եկեղեցու բեմի վրա, իրանց ձայնով, իրանց տաղանդով, բայց գիտեք եկել է ժամանակը աշխարհի փառքը տարելա, եկել է ժամանակը, տեսնում ես նարկոման են դարել, եկել է ժամանակը, տեսել ես ինքնասպան են եղել, կարծես հա, այդ աշխարհի փառքը ստացել են, հայտնի են դարձել, հարստացել են, բայց գիտեք շատ վատ մահով են շատերը մահացել, ես գիտեմ որոշ անուններ, որ իրականում բեմին Քրիստոսին փառավորելուց են եղել, բայց իրանց կյանքը շատ վատ են հետո ավարտել։ Ինչի Աստծո խոսքը ասում է աշխարհի փառքը ավելի սիրեցին։ Աշխարհի փառքը ավելի սիրեցին։ Մարդկանց փառքը միտեղ Հիսուս ասում ավելի սիրեցին, քան թե Աստծո փառքը։ Գիտես, առաջի հերթին թող այսօր քո կյանքի ամեն մի պարգևը, տաղանդը, ամեն մի բնագավառը փառավորի մեր Արարչին, սիրելիներս, մեր երկնային Հորը։ Ու ես հավատում եմ, երբ որ մենք փառավորում ենք նրան, ինչ էր ասում Հիսուսը. Հայր, ես փառավորեցի քեզ, հիմա էլ դու փառավորիր ինձ։ Գիտես, երբ որ մենք փառավորում ենք Հորը, Հայրը անպայման կփառավորի մեզ, սիրելիներս։ Ամեն։ Ամեն։ Արդեւոր անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղաք, ճշմարիտ հարստությունը ով կտա ձեր ձեռը, եւ եթե օտար բանի մեջ հավատարիմ չեղաք, ձերը ով կտա ձեզ։ Եթե ուրիշինի մեջ հավատարիմ չեղաք, ձերը ով կտա ձեզ։ Ես հավատում եմ, սիրելիներս, որ Աստված շատ օրհնություններ ունի պատրաստած յուրաքանչյուրիս համար, բայց շատ կարևոր է այն փոքրը, այն քիչը, որ Աստված այսօր քեզ տվել է, ինչքանով ես դու դրա մեջ հավատարիմ, սիրելիս։ Ամեն։ Ուզում եմ միտեղ էլ կարդանք 2 Կորինթացիս 6-րդ գլուխ, այսօր նույնպես ունենալու ենք հաղորդություն, սիրելիներս։ 2 Կորինթացիս 6-րդ գլուխ եւ կուզենամ կարդալ Պողոս առաքյալի ուրեմն խոսքերը ուղղված Կորինթոսի եկեղեցուն։ Գիտեք, շատ հետաքրքիր է, սիրելիներս, նայելով Պողոսի կյանքը, այսօր մենք հիանում ենք, մենք ասում ենք, ինչ հզոր առաքյալ էր Պողոսը, ինչ բաներ արեց, ինչ հրաշքներ էր Աստված անում իր միջոցով։ Գիտեք, նոր կտակարանի լավ բաժինը Պողոս առաքյալի թղթերն ու գրվածքներն են, Պողոս առաքյալի գործերն են, Պողոս առաքյալի հայտնություններն են։ Եվ գիտեք, մեկը, ով որ իրականում շատ մեծ հետք թողեց մարդկության պատմության մեջ։ Շատ մեծ հետք թողեց։ Այսօր մենք, գիտեք, աստվածաբաները, գիտնականները, այսօր բոլոր աշխարհի քրիստոնյաները ուսումնասիրում են Պողոս առաքյալի թղթերը ու սովորում են ինչպես ճիշտ քայլել Աստծո հետևից,
ինչպես ճիշտ կառուցել եկեղեցի։ Բայց եկեք մի հատ կարդանք Պողոսի կյանքը, սիրելիներս։ Ինքը իր մասին հետաքրքիր մի քանի բան ասում։ 6:4-ից 10 կկարդամ։ Այլ ամեն բանի մեջ մեր անձերը ընծայում ենք, ինչպես Աստծո պաշտոնյաներ։ Հետաքրքիր է։ Պողոս ասում է ամեն բանի մեջ մեր անձերը ընծայում ենք։ Ամեն բանի մեջ մեր անձերը ընծայում ենք, ինչպես Աստծո պաշտոնյաներ։ Գիտես, Աստծո զավակները առաջ երթին իրանց անձերը ընծայում են ուրիշի համար։ Ոչ թե սպասում են, թե ինչ որ մեկը ինչ կանի իրանց համար, որ իրանց լավ լինի։ Գիտեք, քրիստոնյայի ամենամեծ առանձնահատկություններից, ամենաուժեղ բնավորություններից, ամենակարևոր բաներից մեկը քրիստոնյայի կյանքում դա նա է, արդյոք պատրաստ է մեկը դիմացինի համար ինչ որ բան անի, արդյոք պատրաստ է մեկը դիմացինի համար իր անձը դնի, իր անձը ընծայի։ Հիսուս ասեց, չկա ավելի մեծ սեր։ Գիտեք, սա երկու կարևոր պատվիրաներից մեկն է։ Չկա ավելի մեծ սեր, եթե մեկը իր անձը դնի իր ընկերոջ համար։ Չկա ավելի մեծ սեր, սիրելիներս։ Եվ Պողոս առաքյալ այն մարդկանցից էր, ով որ ավելի շատ մտածում էր ուրիշների մասին, քան թե իր շահերի մասին։ Շատ համբերությունով նեղություններում, վիշտերում, չարչարանքներում, ծեծերում, բանտերում, խռովություններում։ Գիտես, մինչև ստեղ որ կարդում ես, հլա դալշը շարունակենք կարդալ։ Արդեն կարա միտք գա մոտդ։ Այսքան բանի մեջ ոնց կարելի է ուրիշի համար ինչ որ բան անել, ուրիշի մասին մտածել։ Ոնց կարելի է ինչ որ մեկի համար հոգ տանել։ Հա, հերթով կարդում ենք, հետաքրքիր է։ Համբերությունով նեղություններում, վիշտերում, չարչարանքներում, ծեծերում, բանտերում, խռովություններում։ Մտածում ես մեկ եղնի այ Պողոս, քո մասին մտածի։ Հա, ժողովուրդ ջան։ Աշխատանքներում, հսկմունքներում, Պողոսը չէր մոռանում, որ այդեն ժամանակ ինչ է պետք անել, ծոմերում, սրբությունով, չէր ասում, դարդերս տվեցին իրար, սպասի մի հատ ծխեմ։ Ինչի ես ծխում, դե ասում է վիճեցին Հովիջան, նորից սկսի ծխել։ Չէ, ոչ մի իրավիճակ չէր կարա Պողոսին ստիպի, որ ինքը մեղ գործի։ Սրբությունով, գիտությունով, երկայնամտությունով, ինչքան է մեզ պակասում, այս հոգու պտուղը, երկայնամտություն, ինչքան կարճ ենք մենք շատ անգամ մտածում ժողովուրդ ջան։ Ինչքան կարճ ենք մենք մտածում, երբ որ պետք է կարևոր որոշում կայացնել, ցավոք սրտի։ Աստված ուզում է մենք երկայնամիտ լինենք, մի շտապիր խզել քո փոխհարաբերությունները, մի շտապիր ինչ որ մեկին գնահատական տալ, մի շտապիր ինչ որ որոշումներ կայացնել, ինչ որ քայլեր ձեռնարկել։ Ես միշտ ասում եմ, ինչքան կարևոր որոշում պետք է կայացնես, այդքան ավելի շատ ժամանակ վերցրու։ Գիտես, իմ կյանքում եղել են որոշումներ, որ ես կես տարի ժամանակ եմ վերցրել, որ դրա համար որոշում կայացնեմ։ Ինչքան քո իրավիճակը լուրջ է, այդքան լուրջ պետք է դրան մոտենաս, այդքան ավելի շատ ժամանակ պետք է դրան տրամադրես։ Երկայնամտություն, քաղցրությունով, Սուրբ Հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, Աստծո զորությունով, արդարության զենքերով աջ կողմից եւ ձախ կողմից, փառքով եւ անարգանքով, պարսավանքով եւ գովասանքով, ինչպես մոլորեցնողներ, բայց ճշմարիտներ, ինչպես չճանաչվածներ, բայց լավ ճանաչվածներ, ինչպես մեռածներ, բայց ահա կենդանի ենք, ինչպես պատժվածներ, բայց չսպանվածներ, ինչպես տրտմածներ, բայց միշտ ուրախներ, ինչպես աղքատներ, բայց շատերին հարստացնողներ, ինչպես թե ոչինչ չունեցողներ, բայց ամեն բան ունեցողներ։ Գիտեք, սիրելիներս, ես հիանում եմ, երբ որ կարդում եմ այս տողերը,
Մենք միշտ մտածում ենք լավ ժամանակներ եղնի մի լավ բան անեն։ Այ որ փող ունենամ, ես ինչ մեկին կօգնեմ։ Բայց այն ինչ մեկին գիտես երբեմն բավական է հեռախոսը վերցնես, զանգես, ասես մի հանձնվի։ Ամեն ինչ լավ կլինի։ Ու դա արդեն մարդուն օգուտ կբերի, դա արդեն թևեր կտա մարդուն, որ ինքը պայքարի, որ ինքը դուրս գա այդ իրավիճակից։ Աստծո խոսքը ասում է, ով որ բարին գիտի անելու չի անում, մեղք է։ Ով որ բարին գիտի անելու չի անում, մեղք է։ Եկեք սիրելիներս էգոիստ չլինենք։ Այսօր Աստված մեզ շատ բաներ է վստահել։ Եկեք մեր կարիքներից, մեր խնդիրներից բացի նկատենք նաև դիմացինի խնդրեմը, նկատենք դիմացինի կարիքը։ Հասկանանք, որ այս կյանքում մենք մենակ չենք ապրում։ Մեր կողքին մարդիկ կան։ Մեր կողքին մարդիկ կան։ Ես շատ անգամ աղոթում եմ ու շնորհակալություն եմ հայտնում Աստծուն այն մարդկանց համար, ում որ Աստված մեր կողքին դրել է։ Շնորհակալություն եմ հայտնում իմ ընտանիքի համար։ Շնորհակալություն եմ հայտնում մեր եկեղեցու համար։ Ես իրականում շնորհակալ եմ ամեն մի մարդու համար, ում որ Աստված իմ կողքին դրել է։ Գիտեք, մենք հասկանանք դա, թե չհասկանանք, ընդունենք, թե չընդունենք, ամեն մի մարդ, ով որ մեր կյանքում կա, իր ներդրումն է ունենում մեր կյանքում։ Սիրելիներս, անգամ այն մարդիկ, ովքեր որ քեզ թվում է, թե հա, իրանք քեզ հաճելի չեն, ինչի ինքը ինձ էս բան ասեց, ինչի է ինքը իմ կողքին, ինչի ինքը ինձ վիավորեց, ինքը ինչ է սենց վարվեց իմ հետ վատ։ Գիտես, անգամ այդ մարդիկ քեզ օգնում են, որ դու փոխվես։ Այդ մարդիկ քեզ օգնում են, որ դու ավելի խոնարհվես։ Այդ մարդիկ օգնում են, որ քո հպարտությունը ջրի երես դուրս գա։ Որ եթե մինչև հիմա մտածում ես, թե դու սենց փափուկ, փափկամազիկ, շատ խոնարհի մեկն ես, հլակապի մի անգամից ոզնի է դառնում։ Ու գիտես, ամեն մեկս էլ փոխվելու տեղ ունենք։ Ամեն մեկս էլ փոխվելու տեղ ունենք, սիրելիներս։ Փառք Տիրոջը, Քրիստոսը մեծ օրինակ էր, սիրելիներս, իմ ու քո համար։ Նա ասում է, ես չեկա այս աշխարհ, որ ինձ ծառայեն։ Գիտեք, ինձ միշտ դա զարմացնում է։ Ինձ միշտ դա զարմացնում է, ինչքան խոնարհ Աստված մենք ունենք։ Գիտես, տերերի Տերը, արքաների արքան, եկել աշխարհ։ Ասում է, ես չեմ եկել աշխարհ, որ ինձ ծառայեն։ Ես եկել եմ աշխարհ, որպեսզի ես մարդկանց ծառայեմ։ Սիրելիներս, եթե ամենակարող Աստված, տերերի Տերը, արքաների արքան, դիեզերքի արարիչը, նման բան ասում ու նման խոնարհություն է ցուցաբերում, ինչքան առավել ես ու դու պետք է խոնարհ լինենք։ Միթե մենք Հիսուսից ավելի մեծ ենք։ Միթե մենք Հիսուսից ավելի բարձր ենք, ավելի լավն ենք։ Եթե ինքը ունայնացրեց իր անձը, ծառայի կերպարանք ընդունեց, ծառայեց մարդկանց, տվեց մարդկանց լավագույնը։ Գիտես, Պողոս առաքյալը մի օր այդպես կասի, ասում է, ես ոչ մի բան չպահեցի, ինչ խոսք որ Տերից ընդունեցի, ամենը ձեզ տվեցի։ Ամենը ձեզ տվեցի։ Եկեք էգոիստ չլինենք, սիրելիներս։ Ինչ որ մեկը այսօր խոսքի կարիք ունի, ինչ որ մեկը ֆինանսների կարիք ունի, ինչ որ մեկը քո կողքին ուշադրության կարիք ունի, ինչ որ մեկը կարիք ունի, որ մոտենաս, գրկես ու ասես, որ ես քեզ սիրում եմ, դու շատ թանկ ես իմ համար։